Պարոն Սիմոնյան, ավելի վաղ այդ Նորմալությանը ձեր ու ղեկավար նշել էր, որ չի բացառվում ինչ-որ պահի, դուք միանաք Վազգեն Մանուկյանին կամ հակառակը տեղի ունենա, այսինքն դա չի բացառվում այն պարագայում, եթե մյուս կողմն էլ ընդդիմադիր ուժերը, 16 և Վազգեն Մանուկյանը չբացառեն նաև ձեզ ինչ-որ փուլում աջակցելը. Հիմա արդյոք այդ փուլը եկել է և ընդհանուր հետագա գործընթացները քաղաքական ինչպես եք պատկերացնում այս պարագայում, երբ վարչապետի երկու թեկնած ու ներկան, բայց գործող վարչապետը համենայն դեպս մինչև այս պահը չի պատրաստվում հրաժարական ներկայացնել։ Քաղաքականություն հնարավորինի արվեստի և ոչինչ բացառել քաղաքականության մեջ մենք չենք կարող, ամեն գործընթացը հնարավոր է, և մենք գնում ենք հենց այդ սկզբունքով, որ որևիցե ժամանակ մեր առջև չդրենք սահմանափակումներ, հետո սկսենք այդ սահմանափակումները վարանշարֆել։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանուր թեկնածուներին, ճիշտ է, վարչապետը քանդեր կա, թեկնածուները զուտ ձևական բնույթ են կրում, որովհետև իսկապես թեկնածու կարող են դառնալ միայն այն ժամանակ, երբ վարչապետը հրաժարական կտա և կներկայացվեն համապատասխան ընթացակարգերով վարչապետի նոր թեկնածուներ։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքական գործընթացին, երեք էլ պարոն Մարոկյանը իր մամուլի ասուլիսի ընթացքում նշեց հիմնական այն գործողությունները, որոնց պետք է արագ հրատապ կատարել, ու անկախ նրանից այս պայդրության վարչապետը ով է կամ ինչով է զբաղված, որովհետև մի քանի հրատապ խնդիրներ կան, մասնավորապես Սյունիքում մենք ունենք կոնկրետ անվտանգային խնդիրի վույլուծման ճանապարհներից մեկ, օրինակ ռուսական ռազմաբազայի առկայություններ, երկրորդը մենք ունենք խնդիր կադրային քաղաքականության հետ, այսինքն մենք չենք կարողանում ներգրավել նաև մեր սփյուռքի ներուժը, մեր քաղաքական կառավարման համակարգում, որը խոչընդոտում է ներքին առկայությունը, որ մենք նույնպես փորձում ենք փոխել, և այս համատեքստում մենք փորձում ենք նաև նոր քաղաքական ուժերի ներգրավել այն մարդկանց, ովքեր ցանկանում են հասկանալ, թե ինչ է հնարավոր անել, այսինքն ցանկություն ունեն մասնակցել քաղաքական գործընթացներին, և կոչ են անում եւս մեկ անգամ այն քաղաքացիներին, այն մարդկանց, այն կազմակերպությունները, որոնք ցանկանում են այս կամ այն ձևով մասնակցել պետական կառավարման այս գործընթացներին, այս իրավիճակին, քաղաքական այս որոշումների ընդունման գործընթացին, կարող են կապվել մեզ հետ։ Եվ կարևոր նաև աշխատանք թեզ մեկը պետք է լինի պարիտետային հանձնաժողովի ստեղծումը, որ իմ կարծիքով կառավարությունը պետք է առանց որևէ նախապայմանի եւ հրատապ կառավարության որոշմամբ ստեղծվի, որը հնարավորություն կտա փաստահավաք խումբ ձևավորել եւ հնարավորություն կտա հավաքել բոլոր այն տեղեկությունները, ինչ պատերազմի վերաբերյալ, դրան նախորդած ժամանակաշրջանի պատերազմի ընթացքի եւ դրանից հետո բոլոր այն հարցերի վերաբերյալ, ինչ ու հուզում է մեր հասարակությանը։ Ընդհանուր առմամբ դուք հաշվար կարել եք, այսինքն այս իրավիճակը ձեզ որքան կարող է շարունակվել և վերջնական նպատակին, օրինակ մոտավոր հասնելու ժամկետները որոնք են, քանի որ տեսնում ենք, որ ռազմական դրությունն էլ չի չեղարկվում, և եթե Լուսավոր Հայաստանը այսպես ավելի շատ կողմնակից է խորհրդարանում գործընթացը այսպես եզրափակելու, հանգուցալուծելու, քանի դեռ կա ռազմական դրություն, պարզ է, որ նաև ամստահություն վարչապետին չեք կարող հայտնել, ստացվում է փակուղի։ Քաղաքական ճգնաժամը հենց սա է ենթադրում, այսինքն դա մի իրավիճակ է, երբ քաղաքականության նորմալ քաղաքական ճանապարհներով լուծումներ չենք տեսնում։ Վարչապետը, որը ունի իշխանություն երկրում, այսինքն այն ծավալով, ինչ որ պետք է ունենար սահմանադրությունով և օրենքներով, չի ցանկանում հեռանալ, նոր ուժերը, որոնք ցանկանում են ինչ-որ փոփոխություններ մտցնել, այսինքն փորձել իրավիճակը շտկել, չեն կարողանում ստանալ այլ լծակները, թեկուզ իրավաբանական առումով, որպեսզի կարողանան իրավիճակ փոխել, ու մենք կանգնում ենք փակուղու առջև, իսկապես հա քաղաքական ճգնաժամ կոչվածը հենց սա է։ Իշխող քաղաքական ուժը հանգեցել է քաղաքական ճգնաժամը, քաղաքական ճգնաժամի լուծման մեկ տարբերակ գոյություն ունի, դա վարչապետի հրաժարականն է, որը պետք է լինի խորհրդարանի միջոցով, ու տարբերակներից մեկը իմ համար ամենաընդունելի դա մեր գործընկերների կողմից քայլերի ձեռնարկումն է։ Ինչ քայլ, դա առաջինը ռազմական դրության չեղարկում, այո, իմ քայլի կողմից պետք է ձեռնարկվեն քայլեր, առաջինը ռազմական դրության չեղարկում, և երկրորդը միանան մեր կողմից առաջարկած վարչապետին անվստահություն հայտնելու նախագծին, որը կլինի ռազմական դրությունը չեղարկելուց հետո, տրամաբանոն ենթադրվում է, այսինքն այս երկու գործընթացները ես հույս ունեմ, որ մեր գործընկերները կհասկանան, որովհետև իրենք էլ ամենուր շփվում են քաղաքացիների հետ, իրենք էլ դուրս են գալիս փողոց, իրենք էլ տեսնում են ինչ է կատարվում երկրում, և թաքնվել այս ամենից իրենք չեն կարող։ Նիկոլ Փաշինյանը կարող է կտրվել իրականությունից, Նիկոլ Փաշինյանը դուրս չի գալիս իր զրահապատ մեքենայից կամ իր կաբինետից, իսկ պատգամավորները ամեն օր շփվում են իր քաղաքացիների հետ և հասկանում են ինչ է տեղի ունենում, և այստեղ պետք է կարևորենք նրանց մոտեցումները, պետք է իրենք հասկանան, որ լուծման բանալին գտնվում է իրենց ձեռքում, և պետք է ճիշտ կիրառեն, և այս հնարավորությունը օգտագործելով կոչ եմ անում իմ գործընկերներին, որպեսզի հնարավորության առաջին իսկ հնարավորության դեպքում կարողանան գործել ճիշտ, որն այդ ճիշտը ռազմական դրության չեղարկում, վարչապետին անվստահություն հայտնում։
Պարոն Սիմոնյան, մյուս կողմից իմ քայլի որոշ պատգամավորներ նման փաստարկներին, տեսակետներին հակադարձում են, նշելով, որ ներկայացվում են վարչապետի թեկնածուները, բայց ասում են, այդ վարչապետի թեկնածուները ում պետք է ներկայացնեն, և ստեղության լեգիտիմության մասին է խոսք գնում, և ասում են, որ Փաշինյանը ժողովրդի կողմից է ընտրվել, իսկ ում են ներկայացնելու այդ առաջադրված վարչապետերը, դուք սրան ինչպես կարծականք եք։ Եկեք հասկանանք, օրինակ, եթե վարչապետի թեկնածուը միասնականը համարվում Էդմոն Մարոքյանը, Էդմոն Մարոքյանը եւ Լուսավոր Հայաստանը միասին ստացել են 80,000-ից ավել ձեն։ Եթե ներկայացնում են 1/3-ով, այսինքն Բարգավաճ Հայաստանն էլ մեր հետ, ստացվում է, որ միաժամանակ ներկայացնում մոտավորապես 200,000 քաղաքացի։ Այսինքն դա ֆորմալ 2 տարի առաջ, 2018 թվականի դեկտեմբերին ամրագրված ձայների միջոցով։ Իրավիճակը այժմ այլ է։ Այն իշխանությունը, որը կար ինքը կարող լինել լեգալ, բայց ոչ լեգիտիմ, այսինքն աջակցության կորուստ ունի իշխանությունը, եւ աջակցության կորուստը ոչ թե դա ինչ որ արտաքին ուժերի ազդեցության ներքո է, ոչ, այլ անմիջական իրենց գործողությունների հետևանք է։ Այժմ մենք ունենք խնդիր, որ իրենց գործողությունների հետևանքով մենք կորցել ենք 5000 երիտասարդ մոտավորապես։ Եկեք թիվը չֆիքսենք, բայց մոտավորապես այդքան է ենթադրվում, հա։ Ֆիքսած կա մոտավորապես 3772 մարմին, եթե չեմ սխալվում, եւ մոտավորապես 1200 անհետ կորած։ Տարբեր թվերի շրջանառում։ 10,000 մոտավորապես վիրավոր։ Շրջանառվում է նաեւ անհետ կորածների այլ թվեր՝ քաղաքացիական անձանց եւ նոր գերիների վերաբերյալ։ Կորցել ենք 9000 քառակուսի կիլոմետր տարածք հայրենիքի հսկայական մասը, համարյա 1/3։ Ու այս ամեն ինչի արդյունքում իշխանությունը, ես ուզում եմ հասկանամ, մնալու իմաստ ինչի մեջ է տեսնում։ Ինչ է անելու սրանից ավել, այսինքն եթե ոչ ունի նախագիծ, այս ամեն ինչը ոնց վերականգնի։ Այսինքն գոնե հայրենիքին հասված վնասը ինչպես վերականգնի։ Այսինքն երբ ժողովուրդը որոշի, կհեռանանք, այսինքն ժողովուրդը ինչպես որոշի, այդպես կվարվենք։ Այսինքն ժողովուրդը որոշել է 2 տարի առաջ այդ իրականությունը, որ 5 տարով ձեզ տրվել է մանդատ, հետևաբար դուք պահելու եք 5 տարի այդ մանդատը։ Իմաստը իրավիճակը փոխվել է, դուք հասցել եք իրավիճակային կետին, որից այն կողմ հետադարձ չկա։ Կարմիր գիծը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության կորուստն էր եւ տարածքների կորուստն էր։ Մենք եկեք ճիշտը խոսենք, իմ համար միշտ կար մի հստակ գիծ։ Ցանկացած իշխանություն իմ կարծիքով, ով Արցախի հարցում կհամակատեր անհաջողության կամ համաձայնվել Արցախի տարածքների որոշակի վերադարձին, իմ կարծիքով դա ինքը կարմիր գիծն է, որից հետո որևէ իշխանություն չպետք է լիներ իշխանություն։ Այսինքն պետք է հրաժարական տալ, անգամ եթե ինքը գտնում է, որ ճիշտ որոշում է կայացել, այդ որոշումը հրաժարական տալ։ Սակայն մենք այժմ տեսնում ենք, որ իրենք կայացել են սխալ որոշում, իրենք հանգեցրել են աղետի, ընդհանուր համապետական աղետի, եւ այս փոլի վրա որովհետեւ դեպքում չեն ուզում հրաժարական տալ, չեն ուզում ընդունել իրենց սխալը եւ չեն ուզում որովհետեւ մեկին հնարավորություն տալ ուղղելու, գոնե լավ չուղղելու, նվազեցնելու հասցվող վնասը։ Ինչու՞, որովհետեւ ես համոզված եմ, որ բանակցությունների միջոցով հնարավոր է բոլոր այն անորոշությունները, որոնք առկա են, գոնե ինչ-որ ձևով հստակ լուծում տրվի։ Անկամ եթե սահմանի հարց է ֆիքսում, մենք կարողանանք ասել նրան, որ սահմանը ֆիքսվի, գոնե ոչ ձևականորեն, այնպես չլինի, որ ճանապարհի մի կողմը կանգնեն ադրբեջանցիները, ճանապարհի մյուս կողմը հայերը, մեջտեղում էլ ռուսական սահմանապահներ, ու արդյունքում մենք հայտնվենք մի իրավիճակի վրա, որ չհասկանանք վերջ-վերջո ինչ է կատարվում։ Գոնե այդքանը պետք է ֆիքսենք մեկ, եւ երկրորդը կարենանք խոսել բնակչության հետ, բացատրել բնակչությանը ինչ է կատարվում, ինչ է տեղի ունենում, որովհետեւ մի կոմից կա Ալիևի հայտարարությունները Սյունիքի, Երևանի, Սևանի մասին, որ դրանք ադրբեջանական հողերին պատրաստում են գրավել, եւ չկա հակադարձող կոմենտ, գոնե լավ այդ մակարդակի վրա գոնե ինչ-որ մեկը պետք է հակադարձեր պետական իշխանության մակարդակից, ասել թե որ գոնե այդ տարածքները անվտանգային համակարգ են։ Մենք իհարկե ասում ենք, մենք բոլոր հանդիպումների ժամանակ մեր քաղաքացիներին հնարավորություններն օգտագործելով ասում ենք, որ Հայաստանը հանրապետության սահմանները պաշտպանված են, պաշտպանված են ոչ միայն մեր զինված ուժերով, այլ նաև ՀՊԿ պայմանագրի հիման վրա, նաև ռուս սահմանապահների միջոցներով, եւ այս պայմանությամբ մենք օգտագործում ենք բոլոր հնարավոր տարբերակները, որպեսզի կարողանանք ապահովագրել այդ խնդիրները, բայց կան որոշակի սահմանային անճշտություններ, որոնք ուղղելու համար պետք է բանակցել, բայց որպեսզի դու կարողանաս բանակցես, դու պետք է հեղինակություն ունենաս։ Եթե դու հեղինակություն չունես, դու չես կարող բանակցել։ Ես հավատացնում եմ Հայաստանում գոնե լավ կարող եք օրինակ լիազորել Արմեն Սարգսյանին, երկրի նախագահին ինքը բանակցի։ Գոնե տարբերակով, գոնե ինքը ինչ-որ ձևով հելի հեղինակություն ունի միջազգային առումով։ Լավ, դուք չեք ցանկանում ընտրել նոր վարչապետ, նոր վարչապետը թող բանակցի։ Ինչն է խնդիրը, ես ուզում եմ հասկանալ։ Ինչու վարչապետը չի բանակցում, պարզ պարզ պատասխան ունի։ Չունի հեղինակություն, որպեսզի կարողանա ինքը բանակցող կողմ լինի։